Հայ գիտնականներն ու գործարարները ներկայացնում են նոր տիպի կոմբինացված չորանոց։ Այն աշխատում է միաժամանակ երեք տեսակի էներգիայով։ Լծակի առաքելություն էլ հանդիսանում է դա, որպեսզի կապը օղակ հանդիսանա ձեռներեցի եւ նորարարի, գյուտարարի միջեւ։ Չորանոցն էներգախնայող է, աշխատում է օրը 24 ժամ, որից 12 ժամը արևի էներգիայով։ Հետո աշխատում է էլեկտրական հոսանքով։ Կարող է օգտագործել նաև ինֆրակարմիր ճառագայթների էներգիան։ Աշխատեցինք չորանոցի տեխնիկական պարամետրերի վրա, հետո պարզվեց, որ այդ չորանոցը նորություն է։ Համաշխարհային շուկայում էլ չկար այդ չորանոցից։ Մեկ չորանոցում կարելի է չորացնել մինչև 300 կիլոգրամ միրգ։ Չորացնում է միրգ, դեղաբույս, լավաշ և փայտ։ Սակայն գյուտարարը խորհուրդ է տալիս չորացնել միայն մեկ տեսակի ապրանք։ Ամեն ինչ կարելի է չորացնել։ Ուղղակի եթե մթերք ենք դնում չորանոցի մեջ, դրանից հետո չարժի որ փայտ դնենք, բայց կարելի է նաև փայտ չորացնել։ Կոմբինացված չորանոցը էներգախնայող է, ավտոմատացված և էկոլոգիապես անվտանգ։ Այժմ պատրաստ է միայն փորձնական և փոքր ծավալով տարբերակը, բայց պատվերի դեպքում հնարավոր է պատրաստել մինչև 1 տոննա տարողությամբ չորանոց։ Աղվան Ասոյան, Նարեկ Գալստյան, Ժամը լրատվական։